Այս եթերս հատուկ Նիկոլի համար եմ անում այսօր, ինչ որ առաջնորդության համար մի հատ պատմություն էր պատմում, որ եսին որ թվին Մանչեստեր ֆուտբոլային կամանդը թռնելուց ա լինում, սամալյոտով պիտի գնան բանի, ֆուտբոլի առաջնությունը, ինչ որ բան, в общем, պիտի թռնեն, ասում ա, երկու ռեյս սամալյոտը ուզում ա թռնի, չի կարող թռնի, երրորդ անգամ արդեն հետ են տալի, вообще լրիվ ժողովրդին հանում, իջացնում են սամալյոտից, տեխնիկական սխալներ ա ունենում սամալյոտը։ Հետո ասում ա, մեկ էլ մի քիչ հետո արդեն գալիս են, ասում են, բան ա, կարան գան թռնեն, գալի ասում ա, այդ թռիչքի ժամանակ շատ մարդիկ մտածած են ելնում, որ յանիմ թե ոնց կարող է էլի տենց բան լինի, տենց շուտ այդ հարցը լուծվեց բան, ու ոչ մեկ դրա մասին չի խոսում, բայց դե էդի հետո է էլի դուրս գալի, որ բոլորը ինչ որ մի քանի հոգի մտածել են այդ մասին, ոնց կարող է լինի, որ այդքան շուտ այդ տեխնիկական պրոբլեմը կարացան վերականգնել ու սամալյոտը կարա թռնի։ Ասում ա, սամալյոտը թռնում ա, ընկնում ա կեսից, վերև բարձրանալուց ընկնում ա, կեսը մահանում են, հետո այն կեսից մեկից մեկի մի հոգուն հարցնում ա, ասում ա, բա ոնց եղավ բան, սենց բան, դե ասում ա, իմ մտքով անցնում էր բան, բայց դե չխոսացի բան, ասում էր, բա ասում ա, խի չխոսացի, դե ասում ա, ես շատ դե մեկը ինձի վախկոտի բանի տեղ էին դնելու, որ ես ասեի բան, հիմա ես ասենք խոսքի էս եկող վտանգի մասին խոսում եմ, Նիկոլ, ընդհանրապես քեզ եմ էդի ուզում ասեմ, որ ժողովուրդն էլ իմանա, թեպետ ժողովուրդ, քեզ էլ, ձեզ էլ եմ ասում, որովհետև շատ նիկոլականներ կան, որոնք ասենք Նիկոլ են, ինչ տարբերություն։ Հիմա Իրանից եկող վտանգի մասին դուք մտածել եք, ասենք ինչ կարա լինի, եթե Իրանը պարալիզացվի։ Ժողովուրդը կգա կլցվի Հայաստան ու Հայաստանը կկորի։ Դուք դրա մասին մտածել եք։ Հիմա այդ առաջնորդի դերն եմ ես տանում։ Հիմա ինձ կասեք վախկոտ ա, թե վատ մտքերի տեր մարդ ա, դա կապ չունի, բայց ես էդի տենում եմ, որ կարա տենց բան լինի։ Ավել լավ չի զգուշանաք, դուրս գաք գոնե մի հատ ձևական ա, չգիտեմ, ձևական չէ, հենց ռիսկով էլ Ամերիկայի դեմ մի հատ ցույց կազմակերպեք, ասեք, որ վերջ տվեք պատերազմին, որովհետև այս ռեգիոնում պատերազմը շատ վտանգավոր ա ու շատ վատ վնասներ կարա հասցնի բոլոր մարդկությանը, ամբողջ մարդկությանը։ В общем, ինչ ա ուզածս ասածս, այն ա, որ վտանգը կա այս մոմենտին, որ կարա շատ ահավոր վատ վերջանա։ Դուրս եկեք Ամերիկայի դեսպանատան դեմ, պետք չի ասենք շատ ուժեղ նենց պարոլներով, պրոստը վերջ տալ կռվին, վերջ տալ կռվին, այդ պարոլներով դուրս է գալիս, դրա համար սիրուն մի հատ ցույց եք կազմակերպում։ Այսքան։